Տիկին դատախազ, դուք բավականին երկար ներկայացրեցիք ապօրինի ծագման գույքի և համայնքներին վերադարձված տարբեր հողատարածքների մասին։ Ես պրակտիկ և երկու օրինակով ուզում եմ ձեզանից հետաքրքրվել, արդյոք այդ գործերի հետքերով գնացել եք և արդյոք այդտեղ որևէ կոռուպցիոն բնույթի կասկածահարույց որևէ բան հայտնաբերել եք։ Խոսքս վերաբերվում է Ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյանի տան մասին։ Հովիկ Աբրահամյանի տունը գտնվում էր արգելանքի տակ։ Այդ ոնց եղավ, որ արգելանքը ոնց հանվեց, ոնց վաճառվեց, ինչ հանգամանքներում, եթե դա գտնվում էր դատախազության ուշադրության կենտրոնում և իրավապահների կողմից արգելադրված էր։ Երկրորդ, Golden Palace հյուրանոցը, իհարկե նվիրատվությամբ, ես դրա մասին ամեն անգամ խոսում եմ, նվիրատվության ճանապարհով պետությունը վերցրել է 15 միլիարդ 800 և այլն դրամով, այսինքն այդքան է գնահատվել պետության կողմից նվերի գինը, բայց այդ նվերը 2.5 տարի հետո 5 միլիարդ դրամով է վաճառվել, ընդ որում վաճառվել է մարելու տարբերակով, ամեն տարի մի միլիարդով պիտի գործարարը մարի, մյուս տարի լրանում է վերջնաժամկետը, այսինքն ուզում եմ հասկանալ այստեղ պետության ահռելի կորուստը, որ կրել է տվյալ դեպքում, արդյոք դատախազության կողմից որևէ կերպ ուշադրության արժանացել է։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան հարցերի համար։ Հովիկ Աբրահամյանի տան մասով ընթացիկ վարույթ կա եւ այդ վարույթի վերաբերյալ, այո, 3 տարի, այո։ Եվ եթե ձեզ այդ վարույթի վերաբերյալ որևէ տեղեկատվություն հետաքրքրում է, կարող եք գրավոր դիմելու ստանալ, բայց հաշվի առեք, որ տեղեկատվությունները շատ փակ են եւ ես ավելի քիչ եմ հանդիպում լրատվամիջոցներում նախաքննական գաղտնիքի տվյալների առկայություն, ինչը ինձ ուրախացնում է, դա նշանակում է, որ նախաքննական մարմինները շատ ավելի ուշադիր են իրենց կողմից առկա տեղեկատվությունը, իրենց կողմից մշակված տեղեկատվությունը օրենքով սահմանված կարգով պահպանելու եւ հետագայում արդեն դատարան ուղարկելու փուլում հրապարակելու մասով, ուստի ընթացիկ վարույթ կա, այդ վարույթի մանրամասները բնականաբար չեմ կարող ներկայացնել եւ չեմ ներկայացնել, որտեղ նախաքննության փուլում է գտնվում։ Նվիրատվության մասով կցանկանամ մի ընդհանուր դիտարկում անել։ Դուք նվիրատվություն եզրույթն եք օգտագործում, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Խոսքը պատճառված վնասի կամ հնարավոր վնասի վերականգնման մասին է։ Մենք նմանատիպ իրավիճակներ ելի ունենք։ Օրինակ բոլորովին վերջերս քրեական մեծ վարույթի շրջանակներում մի քանի միլիարդ արժողությամբ գույք կրկին վերադարձվեց պետությանը եւ կողմը գրել էր, որ քանի որ անցել են վաղեմության ժամկետները համաձայն է իր նկատմամբ վաղեմություն կիրառելու եւ ցանկանում է նաեւ պետությանը պատճառված վնասը վերականգնել։ Տվյալ դեպքում վնասը վերականգնվել էր գույքային արտահայտմամբ։ Ուստի ձեր կողմից նշված իրավիճակը եւս մեխանիկական նվիրատվություն չի, եւ այստեղ դուք կորուստ բառը օգտագործեցիք, ճիշտ ասած, այս ընթացքում ես ոչ մի անգամ այդ վճարումների հետ կապված, տարաժամկետ վճարումների հետ կապված կոռուպցիոն դրսևորման չեմ հանդիպել։ Եթե նմանատիպ տեղեկատվություն ունեք, խնդրում եմ մեզ փոխանցեք, որովհետեւ կարծես թե պետգույքի կառավարման կոմիտեն էլ չի ահազանգել, որ վճարումների հետ կապված ինչ որ ուշացումներ կամ չկատարումներ կան։ Այս մասով չեմ կարող ասել, որովհետև չեմ տիրապետում տեղեկատվությանը հասկանալի պատճառներով, մենք պետգույքի կառավարման կոմիտեի գործառույթները չունենք, բայց մենք կոռուպցիոն ամեն դեպքում ահազանգեր այս իրացման հետ կապված չենք ստացել։ Շնորհակալ եմ։ Միջև Տիկին Թովմասյանին արձագանքի իրավունք տալը ընթացիկ հարցերի կապված ձեր կողմից մատնանշվածացիք նշանակվել են փորձաքննություններ, պարզապես եթե հնարավոր արձագանքի ժամանակ նաև նշեք ինչ բնույթի փորձաքննություններ են նշանակվել, խնդրեմ Տիկին Թովմասյան։ Շնորհակալություն։ Տիկին դատախազ, ես էլ փորձեմ հերթով արձագանքել ձեր պատասխաններին։ Ասում եք, որ նախաքննական գաղտնիք է Հովիկ Աբրահամյանի տան հետ կապված գործընթացը։ Նայեք, 3 տարի շարունակ եւ ավել, գուցե չեմ ուզում հստակ ասել, որտեվ լավ չեմ հիշում, մոտավորապես եմ ասում, քրեական գործը քննվում է։ Եվ ես ընդհանրապես հարցնում էի մեկ դրվագի մասին, ես նախաքննական գաղտնիք չէի ուզում։ Ոնց է հանվել արգելանքից այդ տունը, եթե գտնվում էր արգելանքի տակ։ Ինչ հանգամանքներում, որովհետև սա շատ կարևոր է հենց գործի մասին հանրային պատկերացումների մասով, այսինքն նաև իրավապահների գործողությունների ազնվության մասով։ Եվ ոնց է լինում, որ ես ինչքան չեմ ուզում ուղղակի իմ ունեցած տեղեկությունը ձեզ փոխանցել, վստահաբար դուք ավելին գիտեք, բայց ոնց կարող մի գիշերում արգելանք հանվի։
Եվ երկրորդ, նախաքննական գաղտնիք էլի ձեզանից չեմ ակնկալում, ես ընդհանրապես ասում եմ, դուք ինձ բացատրեք գործի էությունը։ Նախաքննական գաղտնիքի տակ 3 տարի թաքնված է իրավապահ համակարգը։ Տարաժամկետ վճարումների մասով Golden Palace-ի հետ կապված հիմ հարցը տարաժամկետ վճարումներին չէր վերաբերվում։ Իմ հարցը վերաբերում էր պետության կրած վնասին, որ պետությունը նվիրատվություն է ստացել 15.8 միլիարդ դրամ, բայց վաճառել այդ գույքը 5 միլիարդով։ Հիմա պետությունը օգտվել է թե դուժել է այս թվաբանության մեջ։ Սրա մասին էի խոսում։ Եվ արդյոք այստեղ կա որևէ ձեզ իրավաբանորեն հետաքրքրող հարց։ Օրինակ ինձ մոտ առաջանում է այդ հարցը. ինչ հանգամանքներում, ինչու հենց այդ գործարարին, որը երկու գործերով էլ, իմ նշած երկու գործերով էլ հենց ինքն է անցնում։ Ինչու հենց այս դեպքով եւ ինչու 15.8 միլիարդանոց գույքը նա կարողանում է գնել 8 միլիարդով, 5 միլիարդով ներողություն։ Հիմա եթե ասեն, որ չի վաճառվում, բայց այդ դեպքում այսինքն պետությունը ուռճացված գներով է նվիրատվությունը ստացել, եթե նույնիսկ վնասի վերականգնումն էլ հետնա։ Էլի չի տեղավորվում թվաբանության մեջ։ Ինչ վերաբերում է падգամավորի գործունեության խոչընդոտմանը, տիկին դատախազից հասկանում եմ, կա ընտրված խափանման միջոց, բայց այդ խափանման միջոցը վերին աստիճանի ճշմարտությունը չէ։ Դրա հենց դրա մասին է խոսքը։ Ես Տարոն Մարգարյանի մասն եմ հարցնում, դուք ասում եք Արմեն Գևորգյանը երկար գնացել է տարբեր տեղեր, բայց Տարոն Մարգարյանը քանի անգամ է գնացել։ Չեն բացում սեկտը այդ մարդու։ Սրա մասին էր խոսքը, որպես գործընկեր ինձ հետաքրքրում է իր հարցը։ Այսինքն տարբերակված մոտեցում կա իր մասով, որ մի հատ էլ երկրորդ անգամ եկակ դատախազ որպես արդեն միջնորդություն ներկայացրեցի։ Ինչ նախնդիր է իր մասով։ Ես ուզում եմ դա հասկանալ եւ ուզում եմ, որ մենք մեկընդմիշտ վերջ տանք падգամավորի գործունեության խոչընդոտման ցանկացած դրվագի, այդ թվում եւ քննիչի կողմից։ Եվ ելի եմ կրկնում, ես օրինակ քննիչի գործողություններ կամ որևէ քննիչի գործողություն վերին աստիճանի ճշմարտություն չեմ համարում դատարաններում այդքան արդարացումների փաստարկները վկայակոչելով։ Տիկին Թովմասյան, հենց ձեր նշած հարցի շուրջ է քննությունը։ Հովիկ Աբրամյանի տան մասով այդ նույն արգելադրման հետ կապված։ Ուստի ելի եմ կրկնում, կա քննություն եւ քննությունը ունի հանգամանքներ, որը պիտի պարզաբանի։ Ես չեմ ասելու այն, ինչ որ դուք հիմա գալու եք ինձ լսել, շատ լավ պատկերացնում եք, որ հենց քննությունը դրա մասին է եւ ցանկացած տվյալ, որը ես հիմա կասեմ, խանգարի քննությանը։ Դրա համար ընդհանրապես վերահաստատում եմ, որ կա նախաքննության փուլում գտնվող վարույթ եւ քննությունը հենց ձեր կողմից նշված հանգամանքն է ներառում մի շարք հարակից հանգամանքների հետ միասին։ Գույքի տնօրինման հետ կապված Տիկին Թովմասյան, մենք լիազորություն չունենք որոշելու, թե գույքը ոնց պետքա տնօրինի։ Մեզ կոռուպցիոն դրսևորումների հետ կապված հաղորդումներն են, որ հիմք են տալիս կոնկրետ ուսումնասիրություն իրականացնելու։ Կրկին, եթե դուք որևէ պարզաբանման անհրաժեշտություն եք տեսնում, կխնդրեմ Պետգույքի կառավարման կոմիտեից ճշտեք, թե գնահատումը ինչ տրամաբանությամբ է իրականացվել, եւ եթե մտահոգություններ ունեք, խնդրում եմ ուղղակի ուղարկեք մեզ։ Մենք ստուգողական գործողությունների արդյունքում կհասկանանք կոռուպցիոն գործառույթներ կան թե դրսևորումներ կան թե չէ, եւ մեր գործառույթների շրջանակում ձեզ կտեղեկացնենք։